Հացադուլ հայտարարած Կիմ Բալայանը լրագրողներին հայտնեց, որ ստեղծված իրավիճակում ազգային ժողովը պետք է վերացնի ռազմական դրությունը։ Ըստ ՍԴ նախկին անդամ Բալայանի վարչապետի հրաժարականի պահանջ չի կարող ներկայացվել առանց ռազմական դրության վերացման։ Ռազմական դրությունը պետք է վերացվի և ընդունի վարչապետի հրաժարականը։ Ըստ Կիմ Բալայանի Ղարաբաղի հարցով նոր բանակցողը կարող է փոփոխություն մտցնել ստորագրված երկկողմ փաստաթղթում։ Փաստաթուղթը ամբողջությամբ չեղարկելու մասին հնարավոր չի այսօր խոսել։ Ինչու՞։ Որտեղ նախ եւ առաջ հրադադարը կարող էին իրենք համաձայնվել առանց միջազգային պայմանագիր կանգնելու։ Բայց միջազգային պայմանագրի մյուս բոլոր կետերը պարտադիր կարգով պետք է միջազգային պայմանագրին համապաշխան վավերացման գործընթաց ունենային։ Հացադուլի նստած Գևան Մանուկյանը հայտնեց, որ կառավարությունից դեռ որևէ արձագանք չի ստացել։ Նա հայտնեց, որ վարչապետի մամուլի խոսնակն է արձագանքել եւ եռացրած ջուր բերել։ Արձագանքը իմ գործընկեր Մանեն Գևորգյան վարչապետի մամուլի խոսնակ եռացրած ջուր բերել, շնորհակալ եմ։ Այ կարևոր իմ համար քաղաքացիների արձագանքն է։ Հացադուլավորներին տեսակցելու, քաջալերելու համար Հանրապետության հրապարակեր այցելել հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանը։ Նա հանդիպեց Գևան Մանուկյանի հետ ու հորդորեց չվնասել առողջությունը։ Ուղղակի ծայրը կարելի է դնել, բայց թե ուղղակի ամենահավորը այս երկուրը, այսինքն եթե իմանում ես թե Հացադուլի կամ մեր քոր առաջով հետո կամ է, անդ կորածնելու որ Գևան Մանուկյանը Facebook-յան էջում գրեց, որ Հացադուլին միանալու որոշում է կայացրել նաև 2008 թվականին զոհված Անդրանիկ Կիրակոսյանի մայրը, Անահիտ Կիրակոսյանը։ Գևան Մանուկյանը հայտնեց, որ պայմանավորվել են, որ կինը կգիշերի տանը։ Վանեցյանը մոտեցավ նաև Կիմ Բալայանին։ Ծայրը քալի է գնացել, բան չկա ասելու։ Մենք այլ երկ չունենք, իրոք ծայրը հայրենի հետ պետք է գնալ, որտեղ մենք շարունակում ենք հայրենիք կորցնելու։ Արթուր Վանեցյանը հայտնեց, որ օրակարգի ամենակարևոր հարցերից մեկը անհետ կորած զինծառայողներին ու մահացածների մարմինները գտնելն է։ Եթե հիմա հանձնարարվի մեզ բոլորիս, ասեն, իմ մասով եմ ասում, գնա ընկի այդ հարցով զբաղվի, ոչ մի քաղաքական process-ի չեմ մասնակցելու, մինչև այս ամեն ինչի հարցերը չլուծենք։ Արթուր Վանեցյանը հայտնեց, որ շարունակելու են անհնազանդության ակցիաներ իրականացնել, մեքենաներով շրջելու են Հանրապետության տարբեր հատվածներում։ Ըստ Վանեցյանի, իրենք անելու են այնպիսի ակցիաներ, որոնք օրենքով արգելված չեն։ Ոստիկանները բերման էին ենթարկել իրավապաշտպան Ավետիք Իշխանյանին, ավելի ուշ իրավապաշտպանն ազատ արձակվեց, նա բերման էր ենթարկվել ծեծի ենթարկելու կասկածանքով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։